Բարի օր, դուք դիտում եք Մամբան հայրեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Ֆինանսների նախարարության քնչական ծառայության աշխատակիցները բացահայտել են մաքսային կանոնների խախտումը առանձնապես խոշոր չափերի չհայտագրված ոսկե և արծաթազարդերի մաքսային սահմանով տեղափոխելու 3 փաստ։ Քննությամբ պարզվել է, որ ապրանքները բեռնատարներով և թեթև մեքենաներով բերվել են սահման, իսկ մեկի դեպքում անձը այն թաքցրել էր իր հագուստի ներքո։ Ընդհանուր առմամբ արգրավվել է 405 գրամ ոսկե և 6528 գրամ արծաթազարդեր, որոնց մաքսային արժեքը կազմում է 52 1968 լարի։ Ավարտվել է պատժամիջոցների հարցերով աշխատող պատվիրակության երկօրյա այցը Վրաստան։ Արդյունքներն ամփոփել է ԱՄՆ պետքարտուղարության պատժամիջոցները համակարգող գրասենյակի ղեկավարը իր ճեպազրույցում։ Նրանց պարզաբանում Վրաստանն ունի համակարգ, որը կարող է արդյունավետորեն վերահսկել պատժամիջոցների կատարումը։ Բարձրաստիճան հյուրերը չեն հաստատել Վրաստանի տարածքի օգտագործումն ի շահ Ռուսաստանի, սակայն այս հարցը շարունակվում է մնալ ընդդիմության քաղաքական միջադրանքների գլխավոր թեմա։ Իշխանության ընդդիմախոսները պնդում են, որ իշխող ուժն օգնում է շրջանցել պատժամիջոցները։ Ընդդիմության հայտարարությունները իշխող կուսակցության համար անընդունելի են։ Իշխող ղեկավարները նշում են, որ դեռ մոնիթորինգի խմբի եզրակացությունից առաջ իրենց ընդդիմախոսները սխալ տեղեկատվություն էին տարածում։ Մինչ այցի ավարտը Բարձրաստիճան հյուրերը հանդիպել են Վրաստանի գլխավոր դատախազի Իրակլի Շոթազեին։ Կողմերը խոսել են համագործակցության խորացման կարևորության մասին։ Գլխավոր դատախազը պատվիրակության ներկայացուցիչներին տեղեկացել է պատժամիջոցներից խուսափելու գործընթացում, դատախազության արձագանքի և կատարած աշխատանքի մասին։ Իրակլի Շոթազեի խոսքով միջազգային պատժամիջոցների իրականացմանը նպաստելը գերատեսչության առաջնահերթ հարցերից է։ Չեմ կարծում, որ Ռուսաստանը ռեսուրս կամ ցանկություն ունի Վրաստանում արևմուտքի դեմ նոր ճակատ բացելու համար։ Ինչ կարող է անել Ռուսաստանը պարզապես բացել այսպես ասած փափուկ ուժի ճակատ։ Այս մասին CNN-ին տված հարցազրույցում ասել է Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին։ Զրույցի թեման էր նաև Վրաստանի Եվրոատլանտյան կառույցներին միանալու գործընթացը։ Նախագահի հերթական վետոն շարունակում է մնալ քաղաքական գործիչների գլխավոր քննարկման թեման։ Խոսքը վերաբերում է այն փոփոխություններին, որոնց համաձայն փոխում է կենտրոնական ընտրական հրդեհաղորդի նախագահի և անդամների ընտրակարգը։ Նախագահն առաջարկում է խորհրդարանին, որ ընտրական վարչության ղեկավարն ու անդամներն ընտրվեն ոչ պակաս 90 ձայնով, ինչպես դա հնարավոր է եղել անել հանրային պաշտպանի ընտրության դեպքում։ Հիշեցնենք, որ նախագահը 2 օր առաջ պետք է դրել ընտրական օրենսգրքի փոփոխությունների վրա և իրավաբանական հանձնաժողովում հաջորդ շաբաթ ունենակ քննարկում, որից հետո հավանաբար տեղի ունենակ քննարկում արտահերնիստի շրջանակներում։ Ընդդիմադիր սպեկտրի համար նախագահի վետոն անսպասելի չէր, իսկ իշխող թիմը Սալոմե Զուրաբիշվիլին մեղադրում է դիվերսիայի մեջ և համոզված է, որ նախագահն արհեստական ճգնաժամ է ստեղծում։ Եվ թողարկման վերջում Ուկրաինայում ձերբակալել են Ռուսաստանի ռազմական գործողությունների հրամանատարի տեղակալ գեներալ Սերգեյ Սուրովկինին։ Այս մասին հաղորդում են ռուսական լրատվամիջոցները վկայակոչելով անանուն աղբյուրներին։ Ձերբակալության պատճառը ամստամբության ժամանակ Պրիգոժինին ցուցաբերած աջակցությունն էր։ Ավելի վաղ Նյու Յորք Թայմսը հայտնել էր, որ Սուրովկինը նախապես իմացել է Եվգենի Պրիգոժինի ամստամբության մասին, ԶԼՄ-ների հսկած կա նաև, որ Պրիգոժինին կարող էր աջակցել նաև ռուս այլ գեներալներ։ Հիշեցնենք, որ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն այս տարվա հունվար ամսին գեներալ Սերգեյ Սուրովկինին նշանակել էր Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողությունների հրամանատարի տեղակալ։ Այս ժամը մեր նախատեսել էինք այսքանը, եթերում կլինենք ժամը 15:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար, առայժմ։